12-րդ կատալոգին նորույթը արդեն իմ ձեռքում է։ Օկեանում շարքի, աչքերի, շուրջ, մաշկի հիդրոգելային պատչեր։ Ահա սա է։ Արտիկուլը 0946, կատալոգային արժեքը 11690 դրամ։ Իր մեջ պարունակում է 60 հատ պատչ։ Ովքեր որ օկեանում շարքին ծանոթ չեն, եկեք միասին ծանոթանանք, բացեմ ու տեսնենք ինչա սրա մեջ։ Ուրեմն ինքը ջրի մուրներից պատրաստված մզվածք է, որի որ էֆեկտը աննկարագրելի ուժեղ է։ Ուրեմն տեսեք, ձկնկիտի մզվածքը պարունակում է միկրոտարեր, հանքային աղեր, սպիտակուցներ, ամինաթթուներ, սնուցող ճարպաթթուներ, որոնք անհրաժեշտ են մեր մաշկի համար։ Կարմիր ծովային ջրի մուրներով ակտիվ ունի երիտասարդացնող ազդեցություն և պայքարում է կնճռների դեմ։ Պեպտիդային համալիրն արդյունավետ ամրացնում է մաշկը, դարձնելով այն ավելի երիտասարդ, հարթ և առանձգական։ Ու ինձ թվում է, սա լավագույն միջոցն է, որպեսզի մենք մնանք ավելի երիտասարդ և մաշկը ավելի թարմ։ Հիմա ես կբացեմ այս տուփը և մենք միասին կտեսնենք, թե ինչ է իր ներսում։ Տուփը շատ ամուր է, իսկ դա նշանակում է, որ վնասվելու տարբերակ ուղղակի այս ամանը չունի։ Ու տեսեք, տուփի ներսում նաև նշանակությունն է գրված, թե ինչ է այկեան նշանակում։ Так, սա այս կոմա ինչ գեղեցիկ պատեթավորում էր տուփը, չէ՞, ձրի ցոլքերով ինչևիցե։ Սա աման արդեն, ձևավորումն արդեն շատ դուրեկան է։ Իր մեջ ունի գթալիկ, որով երևի մենք պետք է վերցնենք, ոյ, այսպիսի գթալիկ, հիմա ես փորձեմ հեռախոսը մի տեղ ամրացնեմ և ձեզ մանրամասն ցույց տամ։ Փորձենք բացենք և հասկանանք, օհո, ինչ է մեջը, 60 հատ, ահա այս պատճերից, վերցնենք, ոյ, թափվեց սաղ, վերցնենք մի հատ, տեսնենք ամրությունը ինչպես է, դա, եթե կարողանանք վերցնենք, կարողանանք նաև ստուգել, ես ստիպված պետք է դիմեմ մոտ մերի սոգնությանը, բայց սա կարծես մի քանի հատ է, այո, տեսեք, դա, դա, փորձենք մի հատ վերցնենք, բայց մի քանի հատ է գալիս, Ու տեսեք, չի ընգնում ինքը մաշկի վրայց, սա նշանակում է, որ աշկետակից ինքը ուղակի պլստալու տարբերակ չունի։ Մնում է մի որոշ ժամանակ սա կիրառենք և հասկանանք ինչ էֆեկտ է տալու, եթե դուք նկատեցիք, կիրա մեջ ունի փայլեր, ամանի մեջ ցել է երևում այդ փայլերը։ Վերկյան ձեզ ցույց տամ, գելային հատկություն ունի նաև, նկատեցիք փայլերը։ Հիմա կկիրառենք և կտեսնենք մի որոշ ժամանակ անց, թե սա մեզ ինչ կտա։ Չեմ կարծում, որ ինքը վատը կլինի, որտեվ հնարավոր չէ ուղղակի ջրի մուրները և ձկնկիթը վատ ազդեցություն ունենան մեր մաշկին։ Շատ ամուր կպել է մաշկիսի դեպ, շատ հավանեցի ես պահը։